Այստը զուգն է պակսում, չէ, զուգն է պակսում, այս փոստերի մեջ։ Մի հատ գոնը ոսկե ձկնիկ բռնվեր, ասենք ճամփեքը սարկեր։ Աբելյան ծանր կլնի։ Իրեք։ Այսինքն կապուտը հանդիպակաց է եկել։ Ստացել ես, որ ինչ-որ ձևա գալիս։ Ես էլի նորմալ գալում էր, բայց դեմի ոչ այլ եմ։ Ես են աշխարի։ Տորմը զատվել, բանը արել, տենց չիտել է, իսկ վարդը տարիքով, ա։ Ջայլ է։ Ջայլ, հա, եթե տարիքով է, կաղա մտածես։ Իսկ ես հատված է ասում։ Սրտի ետ եմ ասում։ Այդ պահին անձրել է։ Չէ, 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 այդ պահին չոր է։ Չոր է, չոր, լավ չոր։ Չոր եղան է։ Չոր, չոր էրա։ Այս թացը նոր է։ Նոր, չոր է։ Անձրել է։ Նոր անձրև է եկի, աստե։ Ես ամել Ժողովուրդ ջան, մի հատ գրուզավիկի դեմից էլ ես կոմ։ Ասիկն խպել է, ու ինքը ֆռացել է։ Չես նայ։ Ահա այս անոյ։ Օգնել եմ, բանը նայ արվում է։ Դրան վրեն է լեր արվան։ Հա։ Մտամեսի արին մի հատ էլ Էդյանն անեն։
Այդտեղ Ժորժան էլ է կեք երթևեկիրի մասից դուրս արել։ Ապես սանո գյուղապետը դարի աշխատող այդ պատասխանը։ Կանի սանո, յուղի ալեն դելոն, կանի յուղի ալեն դելոն նա, չէ? Աշոտիկ, արի ասը, արի գնա, կանչում ենք ես։ Անցի, աղպեր, անցի։ Գնա, աղպեր, գնա։ Ասըն թողում են անցնել։ Մարս պետին, չէ, նկարին կասնք, որ ես գյուղկաս կալոշով արի։ Ասա կալոշներ էտ հակի արի։ Ահա, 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 ահ